Մենք կրկին եթերում ենք սիրելի ռադիո լսողներ, հարցու պատասխանն է ռադիո Մարիամի եթերում։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, ովքեր հենց նոր միացան մեզ, տեղեկացնեմ եւ մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ հաղորդման ընթացքին կարող եք հետևել radiomariam.am ինտերնետային կայքի միջոցով եւ FM տիրույթում 104.1 հաճախականության։ Թողարկման առաջին հատվածում մենք խոսում էինք այն մասին, թե ինչ է մեզ սովորեցնում Հիսուսը աղոթքի մասին եւ ինչու է կարեւոր եւ ինչու է պետք աղոթել ուրիշների համար։ Եվ թե ինչ է նշանակում մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք։ Հայր Անտոն, դուք նշեցիք, որ բոլոր նրանք, ովքեր մկրտված են, Քրիստոսի մարմնի անդամներն են։ Նրանք, ովքեր մկրտված չեն, մարմնի անդամները չեն Քրիստոսի։ Շատ բարձ է, չէ, եթե ասում ենք, որ մկրտությամբ է, որ մարդս մաս է դառնում եւ այդ մարմնույն եւ լինում է անդամ այդ մարմնուն, ուրեմն եթե մեկը մկրտված չէ, չի կարող անդամ լինել այդ մարմնույն։ Իսկ սա ավելի լավ հասկանալու համար պետք է հատուկ կերպով փորձենք հասկանալ, թե մկրտությունը ինչ է։ Մկրտությունը մի բան է, որ արարողություն է, այո, բայց խորհուրդ է նաև, ընդդեմ միայն արարողություն չէ։ Եվ այսօր դարբեր ձևերով մեկը կարող է մկրտվել, որտեղ մկրտությունը, ինչ որ մենք ունենք այսօր, որ ջուրով և հոգով մկրտվում ենք և ջուրով և հոգով մկրտում ենք, բայց սա միակ ձևը չէ, ինչ որ եկեցին միշտ սորվեցած է և շարունակում է սորվեցնել, այն է, որ մարդս կարող է նաև երկու տարբեր ձևերով, երկու ուրիշ տարբեր ձևերով կարող է մկրտվել։ Մեկը արյան մկրտությունն է, այսինքն այդ անձը, որ չէ մկրտված, բայց որովհետև ինքը հավատում է Քրիստոսին եւ իր հավատքի համար սպանում են իրեն, սա լինում է իր մկրտությունը արյամբ։ Իսկ մյուս կողմեն, երբ որ գան անձիկ, ովքեր դարբեր պատճառներով իրենց կյանքի ընթացքում չեն կարողացած մկրտության հասնել և չեն կարողացած մկրտվել ջուրով և հոգով, վսիկ գալիս է այդ ժամը, որ պիտի մահանան և իրենք ցանկանում են մկրտվել, բայց մեկը չի կարող իրենց մկրտե, և ոչինչ կարող են իրենք արտահայտել իրենց ցանկությունը, որ ցանկանում են մկրտվել։ Ուրեմն այդ ժամանակ ցանկության մկրտությունն է, ցանկանալով մկրտվել, ցանկանալով մասնակցել Հիսուսի չարչարանքին, մահվան, թաղման և առության, այդ ցանկությունը, որ լինում է մարդուս մեջը, ավասիկ այդ ձևով ինքը կարողանում է մկրտվել, և այդ ձևով է, որ ինքը մաս է կազմում Հիսուսի մարմնույն։ Սա, երբ որ կրկի մեջը գարտանք այս բացատրությունները, բավականին հեշտ է և շատ բնական է, բայց երբ որ կփորձենք այս ամենը վերածել մեր կյանքի մեջը, թե ինչպես տեղի ունենում, և այսօր, երբ որ գնայինք այսօր ժողովուրդը, որ ապրում է աշխարհքից վրա այսօր 7 միլիարդ ավելի, և այս 7 միլիարդին մեջը միայն 2 միլիարդն է, որ 2 և բամը, որ Քրիստոսին ճանաչում են, և նրանց մեջը կան նաև, ովքեր որ չեն մկրտված ջուրով և հոգով, ուրեմն մյուսները, Հիսուսի մարմնին անդամները չեն մյուսները, ավասիկ մեծ հարց մնե, որ մենք մեզ պետք է դանք, և մեկ օմեն եկեցին մեզ սովորեցնում է, ոչ թե եկեցին ինքը իր մեզ սովորեցնում է, այլ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, Հիսուս մեզ սովորեցնում է, առաքյալները մեզ սովորեցնում են անհրաժեշտությունը մկրտության, ջրով և հոգով մկրտության, և դրա համար մեզանից յուրաքանչյուրը, որ մկրտված է, պետք է ամեն չանք տապե, որպեսի նաև բացատրե ուրիշներին, որպեսի բոլոր մարդիկ իրապես հասկանան և ընդունեն կարևորությունը մկրտության, և ընդունեն մկրտությունը։ Այսօր
Գիտեք, Չինաստանի մեջ շատ էր քրիստոնե հավատքը ընդունում են։ Եվ տարբեր ահանդներ նույնիսկ կան հոնդեղը, և այսօր ամեն օր, շաբաթը 7 օր, ամեն օր 25,000 և ավելի չինացիներ ընդունում են քրիստոնե հավատը։ Ուրեմն, եթե այսպես շարունակվի, 100 տարին ավելի գուզե, որ բոլոր Չինաստանը ընդունի քրիստոնեությունը, եթե նույնպես շարունակվի։ Բայց երբ որ իրենք ընդունում են, իրենք դառնում են Հիսուսի մարմնին անդամները, այո, երբ որ մկրտվում են, դառնում են, իսկ մյուսները, որովհետև չեն գիտեր, Աստված իրենց տալիս է հնարավորությունը, որպեսի մերնելուց առաջ իրենք իրենց ձիրկորոշումը ունենան և ասեն Աստծուն իրենց խորքի մեջը, ասեն Աստծուն, որ իրենք ցանկանում են լինել Հիսուսի հետ կամ ոչ, նրանք ցանկանում են ընդունել փրկությունը, որ Հիսուս բերավ աշխարհ, կամ չեն ուզեր ընդունել։ Ինչպես սադեղի ունենում, այսօր մեզանից ոչ մեկը չունի պետք եղածքի դելիքները, որպեսի սրապասադրությունը դանք, թե ամբողջությամբ ինչպես տեղի ունենում։ Բայց մենք հիմնվելով Հիսուսի խոսքերի վրա, որ Հիսուս եկավ աշխարհ ոչ թե մեկ մասը բրգելու, այլ գուզե բոլոր մարդկությունը բրգել, բոլոր մարդկության պիտի դրվի հնարավորությունը բրգվելու, և առանց մկրտության բրգություն չի գա, որովհետև Աստծո և մեր միջև միակը, որ կարող է այդ կապը, որ խզված է Ադամ Եվայի մեղքի պատճառով, այդ կապը, որ խզված է, այլևս ոչևէ մեկը չի կրնար այդ կապը վերականգնել, բացի Հիսուս և Հիսուսի միջոցով։ Ուրեմն Սուրբ Գիրքը, Սուրբ Պողոս մեզ ասում է, որ ուրիշ անուն չի գա, բրկության համար ուրիշ անուն չի գա, մեկ հատիկ անունը որ գա, դա էլ Հիսուսի անունն է, Հիսուսի անունով է, որ բրկությունը տեղի պիտի ունենա, և այդ բրկությունը հոգևոր մկրտություն է բոլոր նրանց համար, ովքեր ջուրով և հոգով մկրտությունը չունեցան։ Այդ Անտոն, ո՞րն է մեր կապը մահացածների հետ։ Ուրեմն, մի քիչ առաջ ասում էի խոսելով այս բանին, որ երբ որ մենք խոսում ենք Հիսուսի մարմնի մասին, Հիսուսի մարմինը և անդամները բոլոր նրանք են, ովքեր առաջին օրվան մինչև վերջին օրը մաս են կազմում Հիսուսի մարմնույն։ Ուրեմն, երբ որ ասենք Հիսուսի մարմնին մաս են կազմում, ուրեմն մահը ոչ թե մի արգելք է հանդիսանում, այլ ավելի օգնում է, որ մեր հարաբերությունը լինի մեր մահացածների հետ։ Մահացածը անցյալը լինում է, մենք մեզանից յուրաքանչյուրը պիտի լինի անցյալ, սպասելով ապագային, սպասելով այդ աշխարհքի վերջավորության։ Ուրեմն մեր կապը անցյալի հետ շատ ուժեղ կապ է։ Մենք նաև կարող ենք ասել մեր ապագայի մասին, բայց ավելի մտածենք մեր անցյալի մասին, և մտածենք, թե ինչպես այդ անցյալը մեր հետ կապ ունի, որովհետև նույն մարմնի անդամն է, և Հիսուսի մարմինը, որ հարություն արավ, այլևս չի մեռնիր, և բոլոր այդ անդամները, այդ հարության մարմնույն լինում են կյանքի մեջը, և ուրեմն իրենք իրար հետ կապ ունին։ Ուրեմն կապը, որ կա, ոչ թե մերելները իրար հետ կապ ունին միայն, այլ մենք մերելների հետ կապ ունենք, որովհետև նրանք ևս անդամներն են Հիսուսի մարմնույն։ Ուրեմն այդ կապը, որ կա, այն է, որ մեր բոլոր հարազատները, որ մահացան մեզանից առաջ, նրանք դարակավին շարունակում են այդ նույն զգացումները մեզ հանդեպ, ինչ որ ունեին մեռնելուց առաջ։ Այսինքն,
երբ որ իմ դադիկս բաբիկս ծնողքս կամով որ է որ ինձ սիրում էր այս աշխարհի վրա ապրած ժամանակը մանալուց հետո այդ սերը չի բացում այլ ավելի շատ է լինում եւ շարունակում է այդ իր սերը մեր անդեպ ինչպես նաեւ մեր սերը գա այդ հոգսյալի անդեպ որովհետեւ սերը ասոզուս փոխում է եւ սերը որ մենք դացում ենք ասոցո միջոցով դա հասնում է մեր հանգստյալներին եւ մեր հանգստյալները նաեւ իրենք մեզ սիրում են նույն սիրով եթե ավելի շատ սեր չէ մահանալուց հետո չպզանց գեղեցիկ է մեր կրոնքը եւ որքան իմաստալից է որ մեր ամբողջ կյանքը իրապես դառնում է մի կյանք, որ երջանկություն է, ուրիշ բան չէ։ Եվ որ մենք լինենք Աստծո հետ, մի տեսնենք Աստծուն ինչպես որ է, ինչպես ասում է Սուրբ Պողոսը, մի տեսնենք, մի կարողանանք տեսնել, եւ հիմա կոնե մենք կարող ենք սիրահարվել այդ Աստծուն հետ եւ սպասել, որ մենք հոն հասնենք, բայց նրանք ովքեր արդեն հասել են նրանց եւ մեր մեջը կապ կա եւ մենք կարող ենք այդ կապը օգտագործել կործացել որպեսի ավելի եպա շատ մենք ունենանք երջանկություն այս աշխարհքից վրա եւ պատրաստվենք այդ հավիտենական հանդիպումին Հիսուսի հետ Հայր Անտոն եւ կարող ենք որևէ կերպ օգտակար լինել նրանց համար Անպայման։ Մենք կարող ենք օգտակար լինել, բայց մի դասեի, որ գիտես, իրենք ավելի կարող են օգտակար լինել մեզ։ Որովհետև ինչպես ասեցի, նրանք մեզ սիրում են։ Եվ եթե մեզ սիրում են, ցանկանում են մեր բարիկը։ Իրենք ինչ պետք ունին մեզ մե։ Պետք ունին, որ մենք աղոթենք իրենց համար։ Եվ սա է ամենամեծ սերը, որ մենք կարող ենք դալ մեր հանգստյալներին, աղոթելով իրենց համար։ Եվ սա հասկանալու համար պետք է հասկանանք հատուցման գաղափարը, որ մենք այդ սխալները, որ գործած ենք եւ գործում ենք այս աշխարհքից վրա, այո, Աստված ներում է, բայց հատուցում պետք է լինի, մակրություն պետք է լինի հասնելուց առաջ։ Եվ այդ մակրությունը պիտի լինի գամ այդ անձը, որ մերած է, պիտի դարաբի եւ միսկոմեն կարելի է, որ այդ հատուցումը անենք, մենք մեզ համար կարող ենք հատուցում անել այս աշխարհքից վրա, եւ որ մենք մեղ գործում ենք, նաեւ մենք կարող ենք բարիք անել, աղքատներին օգնել, աղոթել, եւ այդ անելով մենք հատուցում ենք անում մեր մեղքերի համար, բայց նաեւ մեր աղոթքը, մեր բարիքորձերը, աղքատներին օգնելը, ծոմաբահությունը, այդ ամենը մենք կարող ենք Աստծո նվիրել նաև մեր հանգստյալների համար, որպեսի մեր հանգստյալներին օգնած լինենք եւ իրենց դեղ մենք հատուցում անենք։ Ուրեմն, եթե որ մենք այդ ձևով վարվենք եւ այդ ձևով մենք մոդենանք մեր հանգստյալներին, աղոթելով իրենց համար, բայց նաև ոչ միայն մեր անցյալների, այլ նաև եւ այսօր աշխարհքից մեջ քրիստոնյաներ կան, որ աղոթում են, որ բոլոր նրանք, ովքեր մորցված են եւ մարդչունին, որ իրենց համար աղոթե, մորցվածների համար աղոթել, մորցվածների համար հատուցում անել, դա իրենց համար մեծ բարիք է, որ մենք կարող ենք անել։ Բոլոր մեր նեցեսիալների, բոլոր աշխարհքի նեցեսիալների, Ադամ եւ Վայենը սկսյալ մինչեւ այսօր, բոլոր նեցեսիալների համար մենք կարող ենք աղոթել եւ իրենց մեղքերի թողության համար եւ իրենց մեղքերի հատուցման համար։ Ոչ թե նրանք, ովքեր գտնվում են դժոխքի մեջ, որովհետեւ նրանք, ովքեր գտնվում են դժոխքի մեջ, այլևս ոչ ոք կապ չի գա եւ ոչ ոք մենք իրենց չեն կարող օգնել։ Բայց նրանք ովքեր ասոցիոկրատության արժանացել են, ասոցիոկրատությունը ընդունած են,
այդ բոլորին համար մենք կարող ենք աղոթք մատուցել եւ մատուցել մեր զողությունները, մեր ծոմաբաղությունը, մեր եղբայրսիրությունը, որ օգնությունը, որ տալիս ենք մենք աղքատներին, այդ ամենը գնվիրենք իրենց հոգիների հանգստյան համար։ Եվ սա է հանգստյան պաշտամունքը, հանգստյան պաշտոնը, որ մենք կատարում ենք մեր եկեղեցիների մեջը եւ նաեւ մենք աղոթում ենք։ Մենք Ռադիո Մարիամեն ամեն առավոտ հատուկ կերպով աղոթում ենք այդ հոգեանքսյան աղոթքը մեր բոլոր նեցեսյալների համար, մանավանդ վերջին 24 ժամվա ընթացքում մահացողների համար։ Ուրեմն, երբ որ մենք աղոթում ենք իրենց համար, եղբայրսիրություն է, լավ բան է, որ մենք անում ենք, բայց շահողը մենք ենք, որովհետև իրենք մեր եղբայրսիրությունը տեսնելով, իրենք հնարավորություն ունին Աստծո մոտ բարեխոսելու մեզ համար։ Եվ ես միշտ սորվեցած եմ եւ կշարունակեմ սորվեցնել, որ իմ Կիրթաստանի դարբեր անձիկ, որ մահացած են, սկսելով իմ դատիկներս, ծնողքս եւ ուրիշ ասկականներ, երբ որ ես իրենց համար աղոթում եմ եւ նաեւ խնդրում եմ իրենց մեջ, որ իրենք միջամդեն ինձ համար, երբ որ գտնվում եմ խնդիրների մեջ, իրենք օգնում են։ Եվ ես հաճախ ասել եմ, որ իմ հայրը ինձ շատ ավելի օգնել է մահվանից հետո, որ տեղ ունեցավ սկզբ 16 տարի առաջ, այս վերջին 16 տարիներին հայրս ինձ շատ ավելի օգնել է, քան 56 տարի, որ ինքը ապրած է, այսինքն 56 տարի, որ այսինքն իմ ծնունդես, որտեղ 56 տարեկան է, որ ինքը մահացավ, ուրեմն այդ ամբողջ ժամանակին ինչ որ ինձ օգնել է, բաբան մահանալուց հետո շատ ավելի օգնեց, որովհետև մինչև վերջը 16 տարի է հիմա, ինչպես ասեցի, շարունակեմ աղոթել եւ հորս համար, եւ տատիկներս համար, եւ ասկաներս համար, ովքեր մահացել են, եւ նաեւ ամեն օր, երբ որ պատրաստ մտածում եմ, աղոթում եմ բոլոր անցյալների համար, եւ նրանք, ովքեր որ ցանկանում են ինձ օգնել, այո, շատ երկան, որ ինձ օգնում են։ Շնորհակալություն, Հայր Անտոն, մեր ժամանակը մոտենում է ավարտին, թեմայի շրջանակում ձեր պատգամը ռադիո լսողներ։ Ամենավելի ինչ որ ես այսօր կցանկանամ ասել, այն է, որ կարևոր է, չափազանց կարևոր է, որ մենք աղոթենք մեր հանգստյալների համար եւ իրենց օգնությունը խնդրենք։ Իսկ մյուս կողմեն, մեզանից յուրաքանչյուրը, որ մկրտված է, պետք է հասկանանք, որ մենք նույն ժամանակ Հիսուսի աշակերտներ ենք եւ նաեւ Հիսուսեն առակված ենք։ Հիսուս մեզ ուղարկում է, որ երթանք եւ մեր կյանքի օրինակով կարոզենք ուրիշներին, որպեսզի ուրիշները եւս մոդենան Քրիստոսին եւ ընդունեն մկրտությունը Հիսուսից։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, շնորհակալություն նաև ձեզ, սիրելի ռադիո լսողներ, մեզ միանալու համար հարց ու պատասխաններ եթերում, թողարկման հնչյունային մասը եւ տեսածայնագրումը ապահովեցին Հասմիկ Հովանիսյանը եւ Անժելա Մարգարյանը, հատուկ շնորհակալություն նաև նրանց, կհանդիպենք։